Օրենսդրել սահմանել է օրենքով, որ տեղական հանրաքվենների ժամանակ, որպեսզի մենք կարողանանք քաղաքական հանրային առումով գնահատել, որ տվյալ համայնքի բնակչությունը աջակցեց այս հարցին, հավանություն տվեց, դա ընտրողների ընտրացուցակի առնվազն 30%-ի կողմ արտահայտվելն է։ Այսինքն, եթե մենք այս չափանիս շով ենք մոտենում հարցին, ապա պիտի ասենք, որ օրինակ Սյունիքի մարզում միանշանակ համայնքները ասել են այո։ Այսինքն, տվել են հավանություն հարցին, Տավուշում, այսինքն Դիլիջանի փնջում միայն աղավնավանքն ու խարչարձանն են, որ բավարարում են այս չափանիշին, այսինքն ընտրացուցակի 30%-ից ավելին է այո ասում, և օրինակ Դիլիջանի բնակչության ընտրացուցակի ընդամենը 7%-ն ասել այո։ Իմ կոչ կառավարությանը, որ ելնել հենց այս դրույթներից, այսինքն հարգել և գնահատել մարդկանց կարծիքը, այսինքն և այո ասողների, և ոչ ասողների։ Այսինքն առաջին հերթին, օրինակ Սյունիքի դեպքում, բնականաբար անկախ ցանկացած հանգամանքի, բնակության մեծ մասը ասել այո, և ուղղակի մենք բոլորս պիտի հորդորենք կառավարությանը այդ ուղղությամբ քայլերը անեն և ազգային ժողով տանեն։ Ես չեմ կարծում, որ Սյունիքի բնակչության քվեարկության հիմնական գործոնը մարզպետն է։ Ես իմ գնահատականներ ունեմ, թե յուրաքանչյուր համայնքում մարդիկ ինչու այդպես քվեարկեցին, ու առաջին հերթին խնդիրը հետևյալն է, որ մեր շատ-շատ համայնքներում, հատկապես Սյունիք, հեռավոր տեղերում, հասկանում եք, գյուղացիները, գյուղի բնակչությունը իրենք ազնիվ մարդիկ են, և իրենք փոփոխությունների կարիք ունեն, այսինքն այդ աջակցությունը իրենք չեն տեսնում։ Եվ երբ որ պաշտոնյաները գնում են և իրենց ասում են, եթե սա լինի դրական փոփոխություններ կլինի, իրենք պատրաստ են ցանկացածին հավատան։ Անտարբերության մի մեծ պլաստ կար, այսինքն շատ մարդիկ ուղղակի չգնացին, դա երկու պատճառով էր, առաջինը, որ անտեղյակությունը բերում էր անտարբերության, և երկրորդը, որ դա վերաբերմունքի ձև էր, այսինքն ովքեր որ այո են ասում, նրանք են։ Սա ինչ-որ քաղաքական ընտրություններ չի, մյուսը չի, սա ընդհանեն մարդկանց աժիոտաժը դարձնելը իմ կարծիքով տեղին չէր, ու ինչ-որ մրցակցություն սպորտային, որ անպայման կազմակերպել, որ գան այո ասեն, սա այնքան էլ ընդունելի չէր էլի տեղական հանրաքվեի ժամանակ։